բարև, այս կանալը ոնց է, ինչ է կանում, այս կանալը մանիկյուր նալ մաստեր, մենք այսօր խաղալու ենք ջենգո, ու ինչ, ես մաման չինգաչունգ ենք անելու, առաջինը ինքն էլ քաշում ա, ու ձեր նոր տարին շնորհավոր, չինգաչունգ, Մաման սկսում ա։ Բասը դենենք վերեն։ Հա, պատպիշիտիս մամային լայքեր շատ դրեք, մաման շատ ավուզում 100,000 ետևորդ կամ են ինչա, ռուսեր են, 100,000 պատպիշիք։ Вот. Ага. Ну и все. Хагацек сенс хах лик жаманак канс кацнек и все. Вага инч хаган? Вага дас инк. Это Ирикон. Марио. Հա, վայ, ձեզ ինչ ա, բան, ձեր երեխեքին ինչ են նվիրել ձմեր պապիկը, մեր տուն եկել ա ձմեր պապի ու նվիրել անձի PlayStation, վատ, մաման անընթատ խաղում ա, մամ, արդեն ինչ, չի նում, չեմ խոսնում, որ չկցեն, իսկ մամային խոսցնում են, որ խցի։ Ու պտի չխոսակ, շարջ մամա։ Նայի դնելիս պտի կամաց դնենք վերեն։ Ինչ ես դուրդ, մաման ընեն ծանում, ծուրդի կա դնում, որ նսխան դինի։ Հաղա, հանի, չէ, ես արդեն հանել ես, չեղա։ Սակը հանեմ։ Հետ նստի։ Սպասի, ես էլ քեզի սենց կանեմ։ Այսի կողանած կարներ։ Բաց ին գնում ես, չէ։ Ինչ ես նում, ոտեր չեր են իդնել, երեք հատ տեղ չեր նում։ Թող երկու ատ լինիր։ Մաման ընձի ճիշտ ձևերը խաղում, խաղցնում ա, բաց ինքնորուն դաղալություն անում։ Չէ։ Ալիս կոմիս նստի։ Տակ, որը հանենք անդրեի։ Ոչ մեկը, պտի հանես, որը ըն։ Նայեք, ոյ, նայեք ես խաղը ինչ, ոտ, ծակեր։ Չալնակի։ Հա, ու մամայնը սենց դրեք, լայք, ո այս սենց է չը դրնեք, այս սենց։ Սյո, խաղա։ Հաղաց եսի, ես եմ դրևել եմ։ Ես։ Սպասի, սպասի, սպասի։ Կարելի ա չէ։ Եթե ենգա, սյո։ Սպասի չէ, չեմ ուզում ես հանեմ։ Չէ, արդեն հանել ես, չի լինի տենց։ Կամաց դիրվել, որ շուրջ չգա։ Ես կոմա թեքված։ Հատ չինչ կոսում։ Ակնեց է կանձի, մամ եսի հանի, եսի ճիշտա, այսա։ Չէ, կաշի մատատը։ Չէ,
Դաղալություն կանես, խաշի։ Դո։ Բասի։ Այն կոմիս նստիմ։ Ապրեք, գրեցիք մամայնի, գրեցիք ընձի, ինչ պտի ան։ Ես, Ունաս։ Ես։ Հանեց իր, պտի հանես։ Սյո, պտի հանես եսի։ Չէ, ձեր տվեցի։ Սյո, պտի հանես։ Անգավ, նայք։ Անգավ։ Մի հատ հանես, այս կողքի շուրակ հանես։ Որ, սպասի։ Չգիտեմ, այս կողքի շուրակ գալ, եթե ինչ-որ մի քար հանեցի, դուրս է գալ։ Այս կողմից։ Չէ, առհասարակ, եթե մի հատ հանեցի, շուրա գալ։ Պետք է շատ կամացանես, որ ինքը գրեթե չշարժվի։ Դաղալություն անում, ադպիսացար եք, նոու։ Հանի։ Շան չդրեց, ինչ սխմում է, սենց հանում, հլը դու հանի։ Չէ։ Չէ, մի մատո։ Ես գտա, բայց եսի չեմ կարող հանեմ։ Չյու, պրշտանաս, հերը գնա։ Գնա։ Մաման դաղալություն արեց, մաման դաղալություն արեց։ Չէ, դու շարժվեց ես։ Ոչ։ Նու լավ, սյո։ Գրեք կոմենտ, անդրուշին խղճի, չի ուզում քնի։ Ինչ անենք Անդրեին։ Գրեք կոմենտ, անդրուշին պետք չի քնցնեմ, սյո։ Ինքը մեծ մարդ է, կքնի, ես 100 տարեկան եմ։ Պատվիսվիտիս նա կանալ, լայք է դրեք, կալակոլչիք, որ մի բան չթողակ, ու իմ կանալը կհելնի, լայք կդնեք, ու պատվիսացը, պակա, ու պակա, սարեն, պակա, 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 պակ